Վեց հունիսի 10-ն է եւ 22 տարի առաջ այս օրը ժողովուրդը աշխարհ եկել։ Ուղղակի ժորիս ծնունդը շնորհավորեք նենց, ոնց որ կշնորհավորեն ողջ ներկա, ֆիզիկապես ներկա մարդուն, որովհետև ինքը ողջա ներկա է, ես իր ներկայությունը զգում եմ։ Չգիտեմ, Նարեկ ջան, ինչ ասեմ, մենք դատապարտվեցինք այս ճակատագրին, որ այս ու հետ իրանց նվիրված բոլոր տոները նշենք այս պայմաններում, ինչ կարամ ասեմ դրանից ավել։ Շնորհավոր եմ տղեստ ծնունդը։